քննարկում ենք հարց համար 23-ը կրկին բյուջեում վերաբաշխում կատարելու մասին հարց զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ։ Մեծարգույն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 23-րդ հարցով քննարկման է ներկայացված պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ կառավարության երկու որոշումներով համապատասխան փոփոխություններ կատարելու վերաբերյալ առաջարկ։ Այս նախագծի նպատակը Արցախի Հանրապետության 2021 թվականի սեպտեմբեր ամսվա բյուջեով նախատեսված ծախսերի ֆինանսավորման նպատակով բավարար միջոցների հատկացումն է, չնայած այն հանգամանքին, որ Արցախում տնտեսական կյանքը աստիճանաբար վերականգնվում է եւ ավելանում են նաեւ Արցախի պետական բյուջեի հարկային եկամուտները, դրանք դեռևս բավարար չեն կենսական նշանակության, սոցիալական եւ տնտեսական ծրագրերի ամբողջական ֆինանսավորումն իրականացնելու համար։ Նշված ծախսերը ժամանակին կատարելու համար իլերում են 2021 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեով նախատեսված ֆինանսավորման աղբյուրների ներկայացվում է լրացուցիչ ֆինանսական հատկացումներ կատարելու վերաբերյալ հերթական առաջարկությունը։ Ուզում եմ հիշեցնել, որ սա արդեն 3-րդ նման որոշումն է։ Այս որոշմամբ հատկացվող ֆինանսական միջոցների ընդհանուր գումարը կազմում է 13.4 միլիարդ դրամ, որը նախատեսված է Արցախի պետական բյուջեով սեպտեմբեր ամսվա համար սահմանված աշխատավարձերի, նպաստների, կենսաթոշակների, առողջապահության ծախսերի, ինչպես նաև բնակչության, էլեկտրաէներգիայի, գազամատակարարման և կապի ծառայությունների գծով ֆինանսավորման կապիտալ ներդրումների, որը հատկապես բնակարաններ շինության և բնակարանների նորոգման ուղղված ծախսեր են լինելու, տնտեսական զարգացման, այդ թվում գյուղատնտեսական ծրագրերի և պետական այլ ծրագրերի իրականացման նպատակով։ Մի քանի թվեր այս հատկացմամբ 3 միլիարդ դրամ մոտավորապես կհատկացվեն աշխատավարձերին, 1.2 միլիարդ դրամ, ինչպես նշեցի, էլեկտրաէներգիայի, գազամատակարարման և կապի ծառայությունների գծով բնակչության ծախսերի փոխհատուցմանը, 787 միլիոն դրամ սոցիալական և կրթական ծրագրերին, 2.6 միլիարդ դրամ բնակարանաշինության հետ կապված ծրագրերի ֆինանսավորմանը և այլն։ Երկու եղանակով է իրականացվելու ֆինանսավորումը, մոտ 1.2 միլիարդ դրամը, որը այդ կոմունալ ծառայությունների փոխհատուցման նպատակով է պետք է իրականացվի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից դրամաշնոր հատկացնելու եղանակով, իսկ մնացած 12.2 միլիարդ դրամը միջպետական վարկի տրամադրման եղանակով։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։ Ես ճիշտ եմ հասկանում, չէ՞, որ 2020 թվականի նոյեմբերից հետո փաստացի մեր հատկացումները Արցախին մոտենում են 100 միլիարդին հատկացումները, որովհետև այս հատկացումից առաջ մենք մոտ 80 միլիարդի չափով, 85 միլիարդի, 77-ը ծախսել ենք փաստացի, 85 հատկացրել ենք, հիմա ևս 13 հատկացնում ենք, այսինքն լինում է 98 միլիարդ դրամ հատկացումը, ոչ փաստացի ծախսը, այնպես որ սա կարևոր արձանագրում է։ Իհարկե մենք չպետք է մոռանանք, որ զուտ աջակցության տրամաբանությունը հնարավորին սարակ ռոպե առաջ պետք է փոխարինենք զարգացման տրամաբանությամբ, բայց այն ինչ որ արվում է, դա անհրաժեշտ է եւ կենսական է եւ պետք է պարզապես, եւ մենք Արցախի կառավարության հետ շատ սերտորեն գործակցում ենք այս ուղղությամբ, որպեսզի ծրագրերի բովանդակությունը զուտ աջակցության տրամաբանությունից փոխարինվի զարգացման տրամաբանության մեջ։ Հարցեր, խնդրեմ, ելույթներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։